շատ ահավոր բան արեցին մեր հայերի հանդեպ։ Մարդասպանին արդարացնելը, դա շատ, ինչ ասեմ, բառը չեմ գտնում, իհարկե։ Հոյ էդպես շարունակեն իրանք, բայց իրանք իրանք սխալը վաղթերով կզգան։ Ինչ Ադրբեջանը պետք է ցկտեր ազատ էր իրեն, չէ՞։ Ադրբեջան իր նպատակին հասավ, բայց պետք է հունգարացիները մտածեին, որ այդպես բան չի կարելի անել։ Պետք չի, որովհետև նա իրոք մարդասպան էր եւ արժանի էր իր այդ ծմա բանդարկության։ Դե ասելու բառ չկա։ Ես մենակ կարամ ասեմ ցանկացած հայի, հայի, որ ասես ամենապակասը 70%-ը հայոյանք են տալու։ Իհարկե վրթով է, շատ վատ, շատ վատ բացասական բան կարծիք։ Իհարկե դա ստորություն է, նման բան միայն վայրի ցեղերը, որ ոչինչ չեն հասկանում, հերոս անգամ չգիտեն ինչի մասին կարելի է հերոսացնել մարդը։ Եթե մի իսկապես մարդակերպ գազաններ են դրանք։ Դե պարզա կանեն ամեն ինչ, ինչ որ մեզ դեմ լինի հայերին, մինակ թե աղ լցնեն մեր վերքի վրա։ Էլ ինչ կարծիքի են։ Ինչքած ունեն ողջ Հայաստան աշխարհի վրա, ոնց ուզում այդպես անում են իրենց, ու դեռքան բանը ոչ մեկ իրենց չի կարող խանգարել։ Թե կուզով միլիոններով շտրաֆ չարեն, եթե իրենց ավելի բարձր կան, ավելի լավ է 3 միլիոնը քան 1 միլիոն տան Հունգարիային, բայց դատո իրենք իրենց անելիքը արեցին, որ սապարը ինքը չեն տանի, իրենց մարդուն բարձրացրեցին, ազատեցին, պաշտոնը տվեցին, տունը նվիրեցին, ողջ աշխարհը 3 միլիոնով առան իրենց մարդը։ Դրանով Ադրբեջանը իրեն դեմքը բացահայտեց ամբողջ անորության առաջ, որ ագրեսորները իրենք են, ոչ թե հայ ազգը։ Պաստորեն Ալիևը իր ժողովրդին հասկացնում է, որ եթե դուք ամեն մեկը մի հատ հայի գլուխ կտրեք, ուրեմն կստանաք հերոսի կոչում և գումարներ։ Սա արդեն մի ժողովրդին հրահրելու մի հատ լավ միջոցա, որը պրոպագանդա է ու կենթանի պրոպագանդա։ Այդ պրոպագանդան մենք հայերս պետք է օգտվենք այդ պրոպագանդայի այդ վիճակից ու դնենք մեր Ղարաբաղի ընդունման հարցը։ Դե դա շատ մեծ քաղաքականություն է, չենք կարող այսպես ասել միանգամից իրանք ուներ, թե չէ, դա այնպիսի բան է, որ… Բայց դե հիմա այսօրվա դրությամբ ամեն ինչը փողի վրա է հիմնված։ Ալիևը կարողացավ գներ փողով Հունգարիայի կառավարությանը, այսքան։ Հայաստանը, որ Հունգարիայի հետ իր կապեր ընդհանրապես խզի, դա ինձ թվում է սխալ։ Ուղղակի անհանգալից վերաբերմունք Հայաստանի հանդեպ։ Եթե Հայաստանը խզում է Հունգարիայի հետ հարաբերությունները, ինձ թվում է դա հարցի լուծում չի։ Չի կարելի այդպես վարվել, իմ կարծիքով։ Իսկ Ադրբեջանի այդ քայլը շատ ստոր քայլ է։ Ես չեմ կարծում, որ Հունգարիան շատ մեղավորություն ունի դեռ։ Մեղավորություններ ենքանով, որ շուտ հավատաց ու դիտեր, որ ասենք այդ մարդիկ հաստատ այդ մարդուն ազատ էին արձակելու, բայց հիմա ներկապային ասենք խոսքի հարաբերությունները ոչ թե կարելի է խզել, այլ ժամանակավոր սառեցնել ապելի շուտ, որտեղ սոտիկի Հունգարիան մեծ պետություն է ու մեր տնտեսության համար կարող է շատ ավելի օգտակար ներ քան ստացել։